Բարի լույս բոլորին, ինչպես հասկացաք, այսօր վլոգը սկսում ենք մաքուր օդին, իհարկե հետևում պատա, բայց դրսում ենք մենք իրականում, արևա դրա համար թաքնվել եմ այս մի քիչ հովտեղը, որ խոսեմ, հետո ձեզ բան ցույց տամ։ Ուրեմ, այսօր ձեզ ցույց եմ տալու իմ սիրուն տանիքը, մեր բնակարանի վերևի հատվածն է, ու այս հատվածում է անցել մեր խիստ կարանտինյան երկու ամիսները, երբ մենք տնից դուրս չէինք գալիս, ու այս միակ տեղն էր, որտեղ մենք մաքուր օդ էինք շնչում։ Իհարկե, այստեղ մի քիչ քամոտ է, հույս ունեմ, որ ձայնս լսվում է։ Այսօր առավոտյան մազերս սարքել եմ, բայց չեք ասում։ Շուտ բանից չի արել, միշտ ուղիղ է ֆենում, այսօր մտքովս անցավ, ասացի մի քիչ ուրիշ բան անենք։ Իդեպ մազի արթուկով եմ արել, չիպսի չեմ ուտում, չեմ էլ օգտագործում, կարիքն էլ չկա երևի։ Եթե հետաքրքիր է, թե ոնց եմ անում, մեկնաբանություններում գրեք, վիդեո կնկարեմ։ Մի խոսքով լավ շատ չերկարացնեմ, այսօր խանութ պետք է գնանք, որոշել եմ, որ ձեզ էլ տանեմ, հուսով եմ շատ դժվար չի լինի, որովհետև այս շրջանում քիչ դժվար է խանութից առիթ դուր անել, դիմակով, ձեռնոցով, ու աշխատում եմ հեռախոսս էլ չհանեմ, բայց այսօր եթե որոշել եմ նկարեմ, չեմ կարող, գայնեին երևի կթողնեմ դրսում, ես մենակ կմտնեմ, որ իրեն խանութ չենք տանում այս ընթացքում, մինչև այս վտանգը անցնի, հուսանք շուտով։ Մի խոսքով, հիմա գտնվում ենք մեր բալկոնում, տանիքում, որտեղ ես աճեցնում եմ տարբեր բաներ։ Գայնեն արդեն գլուբնիկը հավաքում, ես մեր զոնտիկը, գայոշ, բարև։ Խնդրեմ, ես մեր տանիքն է, որտեղից երևում է բավականին սիրուն տեսարանը, սիրուն է, որ բոլորի տանիքները միագույն են, ավելի հաճելի է, մեր գարշոկների հետ է սազում է։ Ուրեմն ստեղ ինչ ունենք, այս մենք չենք ցանել, այս մեզանից առաջ, ով որ մեր բնակարանում ա մնացել, ինքնա ցաներ, չգիտեմ ինչ ա ճիշտ ասած, բայց Անուշ հոտ ա գալիս, այստեղ ես մի քանի օր առաջ գայնեի հետ կալենդուլա եմ ցանել, նվեր էինք ստացել ծերմա, այտենց ցանեցի, այստեղ սամիթ ունեինք, որը արդեն վերջացավ, սա մեր եղևնի, դե տեսեք ինչ ունենք մենք այստեղ, հայկական, Հայաստանի ժամանած, իսկական ռեհաններ, այստեղ գայնի ելակներն են, որ ինքը ամեն օր հավաքում է ու ուտում է, ես այսքը չես քաղել, ամեն բարձրանալուց մի լավ ամանով ելակա ինքը հավաքում, ջան, դու նկարես, հա ես օգնեմ, այսա նկարեմ կօգնեմ, սրանք չգիտեմ ինչ ծառեր են, երկու հատ դեկորատիվ, այստեղ էլ, տեսեք ինչքան ելակ ունենք, կլուբնիկներ կան, դե հավաքի մտանենք ուտել, ես էլ էսպես, այստեղ էլի ռեհան ավելի մեծ, սամիթ, բոլոր սերմերը գիտեք Հայաստանից են եկել, այս կոտեմը արդեն փչանում է, պետք է արագ իրենց ուտել, այստեղ էլի համեմ, սամիթ, մաղադանոս, պետրուշկա, տեղել արդեն ահագին մեծացած համեմ, որը ծաղկում է, այս էլ չգիտեմ ինչ-որ պշոտ երևույթ, մամա, հեսա բոգել է, ապրիս, դիտի ընտեղ, որ տանենք լվանանք ու տես, այս էլ գայնեի ավազի բակը, ինչ-որ խաղալիքներով, որ իպորդը ինքը խաղա, ընդեղել ինչ-որ թակում բաներ ենք պահում, ավելորդ գարշոկներ, կարտոֆիլ, բացի լվա, բայց այդեղ ջուր չկա, այս մեր ջրի բակը, որ արդեն դատարկա, պետք է ջուր լցնել, այն ինչ ցույց տամ, այս մեր զոնտիկն է, որը ոգևորված գնացինք առանք, երբ որ նոր էինք եկել, լցրու, հա, գնացինք առանք, մտածեցինք, որ ամբողջ օրը սենց դուրսնենք, բարձրանալու ենք, ստեղ նստենք, բայց ճիշտն ասած
5 անգամ երևի չենք բացել, որովհետև այս վերևի հատվածը շատ քամոտ է։ Ու երբ որ թեկուզ մի թեթև քամի է լինում, եղանակը քամոտ է լինում, ստեղ այլանդակ քամի է, ու այս զոնտիկը այսպես ֆռում է մեր գլխավերևում։ Այդպես։ Չի լինում, որովհետև ջուրը պրծել է։ Տեսակ իմ այգին։ Գիտեք ինչի համար եմ ցանել այս կանաչիները, նախ որովհետև սիրում ենք, ու այստեղի կանաչիները նույն համը չունեն, ինչքան էլ որ նույնն են իբր։ Այստեղ մի քիչ կանգնեմ, թե չէ հեսա այստեղ լավ է։ Որովհետև այստեղ խանութ ամեն օր չեն գնում։ Ու հեսա որ գնանք խանութում լինի կանաչի, ես ցույց կտամ ոնց են վաճառում։ Այսինքն կտրած, հնձած, ինչ որ խառը, խոտախառը, մի հատ փունջ, որը մինչև հասցնում ես տուն, արդեն թարամում է։ Ու երբ որ մի երկու օր հետո ուզում ես դրանով ինչ որ բան պատրաստես, այլ հնարավոր չի։ Դրա համար, քանի որ մոտակայքում էլ այդտեղ շատ խանութներ չկան, որ պետք եղա ժամանակ, իջնես մի բան արագ վերցնես գաս, այս տարածքն էլ կար, Հայաստանից ասեցի ինձ կանաչու սերմ ուղարկեք։ Այդպես սերմերը եկան, ցանեցինք։ Կայսի այգի փակա ճիշտ այն կողմում են այգինա, որը մենք միշտ գնում էինք իրար հետ, այգի ու գրադարան դներեք։ Բայց հիմա մենք իրեն ասել ենք, որ այգին ու գրադարանը փակ է, որովհետև չգիտեմ, մի տեսակ խուսափում ենք այդտեղ տեղեր իրեն տանելուց։ Խանութ էլ չենք տանում, այս ահագին ժամանակա ինքը չի գալիս։ Մեզանից մեկն է գնում, զինված, ու հետո արագ գալիս ենք տուն, թողվում ենք, լվացվում ենք, լողանում ենք, որ ու ամեն ինչ խանութից առած, այս ընթացքը լրիվ չգիտեմ, խանութից առած ամեն բան, հեսա որ բերեմ տուք, կտեսնեք, ձեզ էլ ցույց կտամ, հատ-հատ լվանում եմ, նոր դնում սառնարան, որովհետև չգիտեմ։ Ինչ ցույց տամ։ Այնտեղ։ Ինչ կա այնտեղ։ Ինչ ա կապը։ Ու դու ուզում ես, որ ես այս ցույց տամ։ Այդ ի՞նչ ա, որ ցույց տամ։ Լավ բաներ եմ ցույց տալի, ոչ թե այդպես բաներ։ Սպասեք, տեսնեմ կարամ ես մեր զոնտիկը բացեմ, ձեզ էլ ցույց տամ։ Երբեք ինձ հնարավորություն չի ինձ ձեռվել բացելու, միշտ ամուսինս է այդ աշխատանքները անում։ Ինձ էլ է հետաքրքիր կստացվի իմ մոտ, թե չէ։ Ասեք, սա տեղավորենք, որտեղ դնենք, որ երևա։ Այստեղ գնամ տեսնեմ, կարամ զոնտիկը բացեմ, թե չէ։ Դու կարո՞ւմ ես։ Կամ կբացեմ, կամ կկոտրեմ։ Մի քիչ վազելով կանգնեմ։ Վառվեցինք։ Իհարկե այդքան էլ ես երևի լավ չեմ բացել, այսինքն այս մասից պետք է կպցնել, որ ինքը տենց թեք չլինի, բայց դե։ Այս ուրիշ, թե չէ։ Էփվեցինք արևի տակ։ Մի խոսքով, հիմա պետք է իջնենք գնանք խանութ, ամուսինս այսօր շաբաթ է, քիչ է աշխատում։ Սպասում ենք, որ գա մեր հետևից, արդեն երևի թե գործը վերջացրել է։ Մենք էլ հագնվել, պատրաստվել, սպասում ենք իրեն։
գնանք խանութ։ Շատ բան չեմ առնելու, ի դեպ, այս կարանտինը շատ բաներ փոխելա ամենայն դեպս իմ կյանքում դեպի լավը։ Շատերը դժգոհ էին, շատերը տխուր են։ Իհարկե այնպես չի, որ մեր սրտով էր այդ ամեն ինչը, բայց իմ կարծիքով ամեն մարդ իր կյանքի ինչ որ հատվածից պիտի կարողանա, թեկուզ վատ շրջանից պիտի կարողանա ինչ որ լավ բան սովորել։ Ես էլ շատ բան սովորեցի կարանտինի ընթացքում, ի տարբերություն շատ մարդկանց, ովքեր ոչինչ, ովքեր ամբողջությամբ խառնեցին իրենց ռեժիմը սնվելու, չգիտեմ, ապրելու, ապրիլակերպը լրիվ փոխվեց, ցույց եմ տվել արդեն։ Իմ դեպքում ճիշտ հակառակներ, ես սովորեցի ճիշտ սնվել կարանտինի ընթացքում, ու լիքը ավելի արժեքավոր բաներ։ Իհարկե դա էլ իմ համար քիչ չի, որովհետև ես այն մարդկանց շարքին էի պատկանում, ով առիթ անառիթ ինչ որ բաներ մանգալիս անընդհատ ծամելու, ու կապ չունի ինքը սոված է թե չէ, բայց երբ որ ինքը ինչ որ լավ բան է տեսնում, պետք է ուղղակի ուտի, կապ չունի որ ինքը սոված չի, ուղղակի ինքը ուզում է ուտում է։ Ես այդ մարդկանց թվին էի պատկանում։ Կարանտինի ընթացքում ես սովորեցի, որ կարելի է ուտել երկու անգամ ու ընթացքում ոչինչ չուտել։ Ու մենք տենց լավ առևտուր էինք արել ամեն ինչով, որ մի ամիս, երկու ամիս էր խանութ չգնայինք, բայց եկավ մի օր, որ այդ ամեն ինչը վերջացավ այդ արևածաղի, կադիբուդի, ինչ-որ պեչենի, վաֆլի, կոնֆետ, նմանատիպ անիմաստ այդ շարքը, որ ես կարող եմ շատ երկար շարունակել, բզբզալու ինչ-որ բաներ, ու պարզվեց, որ հնարավոր է նաև առանց դրա։ Դա աղետ չի ու անհնարին չի, ու շատ ավելի լավ է, ես կասեի։ Հեսա կամ իջնենք, Կարեն արդեն շտապում է, մի խոսքով ասածս ինչ է, շատ առևտուր չեմ անելու, ընդամենը մի քանի բան այս շապատվա համար, իջնենք, ինքը շտապում է, պետք է իջնենք, հիմա իջնենք, ամուսինս էլ արդեն շուտով կգա մեր հետևից, իջնենք, գնանք, կհանդիպենք խանութում։ Մենք հասանք, եկանք են խանութը, այս ամենամոտ մեր փոքրիկ սուպերմարկետը, մտնենք տեսնենք ինչ կա։ Մերոնք հերթին կանգնե, արդեն մեր հերթնա, իրանց հետ մտնեմ, թե չեր չեն թողի եք մենակ մտնեմ։ Դուրս եկանք պրծանք առևտրից, ոնց հասկացաք, արագ-արագ ձեզ ցույց տվեցի խանութը, այնքան որ, որտեղ շատ մարդ կար, նվեր են տվել, գնանք ջնջենք ու համոզվենք, որ ինչպես միշտ ոչինչ չենք շահում։ Նաև ուրիշ խանութ պետք է գնանք ու հետո տուն, կամ երկու խանութ, դեռ չգիտեմ, ընթացքում կերևը։ Վայ, ֆրոմաժ եմ շահել, բրավո։ Ֆրոմաժ եմ շահել, ֆրոմաժ եմ շահել, ֆրոմաժ։ Ու մենք հասանք տուն։ Ինչ է սանում։
Ես էլ մեր առավ տուրը, որոշեցի առավ ձեզ ցույց տամ, հետո նոր սկսեմ լվանալ, որովհետև եթե հետո սկսեի, իսկական խառնաշփոթ է սկսվելու, ուրեմն ջուր ենք գնել, ձետ, սկսենք բանջարեղենից, կարտոֆիլ, բանան, խնձոր, դեղց, ինչ կա ստեղ, դդմիկ, կաբաճկի, այստեղ լոլիկ, ուրեմ կայնեի շատ խրժած ու սիրելի հավիծողի գոբրեզել, ու սիրելի բուենով, որը պապան իրան նվեր արեց, համբերի հիմա գործ եմ անում, հետո կտամ լիմոն, ուրեմ սեղյալ, կայշիկի համար ինքը կաթով սիրումա, կանաչ թեյ, այստեղ կոմպոտներ կայնեի համար, մածուն, սովորական, կատ, բրինձ, այս ամուսնուս սիրելի, կետչուպ, մայոնեզ ու ինչերը, կարճիցա, գիտեմ մանանեղ, երևի, կարմիր պղպեղ, պահածոյացված անանաս, որը կայնեի շատ ասիրում, սովորական թարմ անանաս չկար, դրա համար այս տոմատի մածուկ, զեյթուն, ես հիշում եմ, որ մի քանի հատ վերցրել, բայց փաստորեն մի հատ եմ վերցրել, հա, այստեղ սունկ, ունեմ աղցանի համար, չորահաց, բայց սալատ այդպես էլ չառանք, հիմա կասեմ թե ինչի, այստեղ պանիրների տեսականի, սենց, սմետան, կարակ, այստեղ ատամի մածուկ, ալյուր, այս ենց վատ, բայց շատ համով պատրաստի, ես եմ սրան գուտում, ոչ մեկ չի ուտում, այս երեքն էլ համար են, այս շտապոգնություն են դեպքում, երբ որ բան չէ լինի ուտելու, երշիկ, որ ես չեմ սիրում, մյուս երշիկը, որ ես չեմ սիրում, այստեղ խոզի միս, մանր կտրտած, վիչինա, հնդկահավի, իմ սիրելի, նր պերշիկ, կարծես թե այսքանը, ու տոպրակի մեջ մնած ամանի հեղուկ, որը թապվել էր ու թապվել էր լիքվանի վրա, հիմա այս ամեն ինչը տեղափոխեմ այն դեղ, ու սկսեմ հերթով լվանալ, հետո այս սեղանը ժավելով կմաքրեմ, գնացինք. Thank you.
շարժվելուց հետո այս մասը ազատ եմ թողել, որովհետև հիմա միսա վերելու տիկուն, պետք է այդտեղ դնեմ, սենց, ստեղ էլ ծու ենք դնում, որը չկա, այսօր խանութում չկար, հետո մենք միասին կգնենք կարնենք, հա? Վերջ ես քանը. Ես վերջապես պրծա իմ լվացքից, հիմա մի բաժակ կանաչ թե եմ խմել, որ խմեմ, նստեմ, հանգիստ, վայելեմ ու հանգստանամ, ամենաշատ այս լվանալ չորացնելու պրոցեսից հոգնեցի երևի, անկեղծ ասած տանը փոքր երեխա կա, դրա համար եմ լվանում, իր համար, որովհետև երեխա է, սովորություն ունի, գնա գա սառնային դուռը բացի, մի բան հանի, ուտի, անթատ հնարավոր չի իր հետևից վազել, որ ձեռքեր ոճառով լվա ուտելուց հետո կամ առաջ չգիտեմ, կամ ինչ որ ուտում ես դա, դրա համար ես գերադասում եմ նախորոք ամեն ինչ լվանամ, հիմա վստահ գիտեմ, որ ընտեղ ոչ մի կեղտոտ բան չկա, ամեն ինչ մաքուր է, այնպես որ եթե ինքը հենց սառնայից վերցնի ու ուտի էլ, ոչ մի բան չի լինի սարսափելի, ինչ ասեմ, հիմա շատերը կասեն չափից դուրս է, աբսուրդ է եւ այլն եւ այլն, ես էլ այդ ձևով եմ ուզում ինչ որ չափով հեռու պահեմ, իրան ինչի չէ նաև մեզ այս վիրուս կոչվածից, իհարկե եթե տանը փոքր երեխա չլիներ, ավելի քիչ ուշադրություն կդարձնեինք այդ ամեն ինչին, որովհետև երկուսով են, երկուսս էլ երիտասարդ են, ես չեմ կարծում, որ նույնիսկ հիվանդանալու դեպքում, իհարկե ինչի հիվանդանալ, եթե կարելի է խուսափել, բայց չեմ կարծում, որ ինչ-որ սարսափելի բան կլինի, բայց փոխարենը չեմ ուզի, որ 2-3 տարեկան երեխան հիվանդանա, մի խոսքով, դրա համար սուպերմարկետն էլ այնտեղնա, որտեղ բացի մեզանից օրական հազարավոր մարդիկ են մտնում ու ոնց որ մենք իրենք էլ ամեն բանը չի, որ ձեռք են տալիս ու վերցնում են, ամեն մեկը մի բանի ձեռքա տալիս դնում ա, վերցնում ա, հետա դնում ու հետո իրենց հետևից դու ես վերցնում, դրա համար ավելորդ ռիսկերից խուսափելու համար մեծ բան չի գնում, ոչինչ, ես այդքան էլ ծանր չեմ տանում այդ ամեն ինչը, մի խոսքով, ուրիշ խանութ էլ գնացինք, ես մի խանութի գնումն էր, գնացինք, որ էլի մրգերի բանջարեղենների խանութ, որ ինչ-որ բաներ առնեինք, պակաս պրատ, բայց նենց հերթել էդ խանութի դրան առաջ, որ ուղակի պտտվեցինք ու հետ եկանք, ու նույնիսկ հերթի էլ չսպասեցինք, ինչ ես ուզում գա այն է? Դրա համար շատ բաներ էլ կիսատ մնացին, ես է կատուն ես ամեն չէ դասավորեմ, ամուսին գնաց միս գնելու, հիմա միս կբերի ու երևի դրանով ինչ-որ բան կսարքեմ, որտեղ մտածում էի, թե ինչ եմ սարքելու այսօր, դեռ չգիտեմ, ուզում էի ճիշտ ասած վերև բարձրանայի ու որտեղից որ սկսել էի վիդեոն, այնտեղ էլ եզրափակեի, ձեզ հրաժեշտ տայի, բայց անկեղծ ասած ալարեցի ու հիմա էլ այն ժամնա, որ շատ ուժեղ արևա, ժողովուրդ, ես այն զոնցիկը փակել եմ, որ բացել էի, կա այն զոնցիկը փակեցին, թե տենց էլ թողել իջել ենք, մուռացել էի լրիվ, արի բարձրանալ փակենք, լրիվ մուռացել էի, սենց ա լինում, որ մենք անում ենք այնպիսի բան, որը հաճախ չենք անում, ավել ստացվեց, ես վազեմ ներքև, որտև գայանեին մենակ եմ թողել, գայ, նավ պրծանք, ավել ստացվեց,
Լավ բրծանք, որ խոսեցի դրանից ու հիշեցի, որ մոռացել եմ, թե չէ, որ ուժեղ քամի լիներ, լավ բան չէ ստացվի։ Այդպես, մոռացա, արդեն ինչի մասին էի խոսում, դրա համար երևի ստեղել փակենք այս վիդեոն ու այսքանով եզրափակենք։ Ես գնամ մոնտաժեմ այն վիդեոն, որը պետքա սրանից առաջ ներբեռնեմ։ Մի խոսքով ես թե ես խմեմ ու անցնեմ իմ գործերին, ձեզ էլ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, առողջ եղեք, սիրեք, եղեք սիրված, մի խոսքով ամենալավը ձեզ ու բոլորին, կհանդիպենք։